Բարև ձեզ, հարգելի հայրջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ մոտ փարկասու ամեն ինչ նորմալ, կիրակի օր մեր մոտ, կիրակի օրերը ես արձակեմ, ազատեմ եւ հիմնականում տրամադրում եմ այդ օրը երեխաներին, բնություն են գնում եւ այլն եւ այլն, այսօր առանձնահատուկ տարբեր չէր այդ ձևով եմ անցկացրել։ Եվ շաբաթը ցանկացա վերջացնեմ ձեր հետ միասին այս ուղիղ եթերով եւ մի փոքր փորձենք նայենք այս Մյունշենյան հանդիպմանը եւ մի քանի այլ իրադարձություններին անցած շաբաթ, որոնք շատ հետաքրքիր էին։ Տեսնում եմ գրառումների մեջ գրում եք, որ ինչ որ բա, հա, այս աշկի սառումով երևի մի փոքր ստեղ կապտելա Ժորջան։ Սա ուրեմն, երբ որ ես Մյունշենյան հանդիպումը եղավ, ես այդ հեռարձակումը ցանկացա հեռուստացույցով դիտեմ, կինես սերիալ էր նայում, հետո կնոջս ասեցի՝ գցի այդ հեռուստալիքը նայենք, ասես չէ, ասեցի՝ գցի այդ վահանակը ձեռքից վերցրեցի, մի խոսքով մի փոքր վիճաբանեցինք, կռիվ եղավ, այդ կռվից մի քիչ ստրես տարա, այդ ստրեսից աչքս կապտեց։ Հիմա ես իրավունք չունեմ այդ հեռուստացույցի բահանակը վերցնեմ, բայց հավատացեք, հաղթանակը մերն է։ Իհարկե այս մասը մի փոքր հումորով վերեք այդպես էլ սկսենք, մի փոքր սպորտից, դե նրանք ովքեր չգիտեն, զբաղվում եմ պրոֆեսիոնալ կիքբոքսինգով եւ երևի սա էլ չգիտեիք, բայց այս տարվա համար ունեմ կոնտրակտով դեռ մարտ էր, առաջինը երևի կկայանա հունիսին, եւ նոեմբերին ունեմ 8 հոկանոց tournament, այսինքն 8 հոկուց կազմված առաջնությունը, եւ հաղթողը կլինի Enfusion օրգանիզացիայի չեմպիոնը միջև 86 կիլոգրամ։ Բայց դրա մասին մի ուրիշ անգամ, այսինքն ինձ հաճախ եք տեսնելու մի փոքր սենց կապուտ, մի փոքր կանաչ եւ այդպիսի տեղեր։ Բայց նորմալի մեջ է սա ամեն ինչ։ Ուրեմն անցնենք իրադարձություններին։ Սկսենք մի անգամից նրանից, որ հաջորդ շաբաթ, այսինքն այս գալիք շաբաթ, Հայաստան առաքելությունով կգան 100 հոգի եվրոպացիներ։ Սրա մասին արդեն բազմիցս խոսացել էինք, որ անցած անգամ դիտորդները երբ որ գնացին, այնտեղ խոսվեց, որ նորից կգան, չնդիմությունը մի քիչ լաչառություն էր անում, բա տեսակ եվրոպացի գնացիներ չեն գա, ինչ եղավ։ Մի խոսքով գալիս են Եվրոպան, ասենց ասեմ, արևմուտքը մտել է Հայաստան եւ դուրս գալու մտադրություն չունի, այնքան ժամանակ, ինչքան որ Հայաստանում կա ժողովրդավարություն, Հայաստանում կա ապագա, եւ կոնկրետ Նիկոլ Անկոտրելին այնտեղ ղեկավարա։ Եվ այս 100-ը սա կարող է նույնիսկ 1000, 10000 լիներ, բայց ոչ մի բան չի փոխվում, փաստը նրանում է, որ Եվրոպայի ներկայացությունը, Եվրոպան ներկայացություն ունի Հայաստանում եւ մոնիտորինգ են անելու անվտանգության առումով սահմանների։ Սրանով Եվրոպան ցուցադրում է եւ ինչ որ միտեղ գարանտիա է կանգնում, որ Հայաստանում պատերազմ չլինի, անվտանգ լինի եւ այլն եւ այլն։ Սպասելիք այլ, ուղղակի սա արդեն հայտարարվել էր, նորից հայտարարվեց Ուրսուլա ֆոն դեր Լայնը, Եվրոպական հանձնաժողովի նախագահնանա, որ այո, գալիք շապա դա արդեն տեղի ունենալու։ Ադրբեջանը շատ ուժեղ դեմ է սրան, դե հասկանում է, որ պատ սիտուացիա է ստեղծվում, հաջորդ քայլը լինելու է, որ զորքերը թանի Հայաստանից, բացի նրանից այն պլաններն էլ, որ կար, ինչ որ միջանց կնտեղ Զանգեզուր կամ ինչ որ ուրիշ պլաններ, բոլորը խափանվեց։ Վալոդ Պուտիկը նույնպես շատ վրդովված է, երբ որ հարավային արևմտյան երկրները խոսում են Հայաստանի ազատ լինելու մասին, նույնիսկ Օգոչորստանի ազատ լինելու մասին կամ ինչ որ
ժողովրդավարության մասին Վլադիմիր Պուտինի դուրը դա չի գալիս։ Եվ երբ որ Մակրոնը խոսած եւ բացատրեց, որ Ռուսաստանի տիրույթում Հայաստանը ոչ մի գարանտիա չի կարող ստանալ, ոչ մի էական բան չի ստացվի այդ գործարքից, արյուտես պատահականորեն փակվեցին ինչ որ գազալցայականների մեծ գազի մատակարարումը Հայաստանում Գազպրոմից։ Իմիջայլոց Գազպրոմ, Քոչարյան, Հներ, Ռսներ, նույն բանն է։ Մի խոսքով, 5-րդ չարասյունը հրամանները կատարելով ամեն ինչ անջատեց, բայց ասացին ինչ որ խցանումներ ա, որովհետև չեն կարող ասել մենք փակում ենք։ Իմրոսմ այդքան ուժեղ չեն, երկրորդն էլ դու գիտեք, որ պայմանագիր կա։ Քոչից, Սերժից մնացած, այդները նույնն են, իմ համար տարբերություն չկա Սերժ, Քոչ, Սաղել, Ռսի տակ, Ռսի դուդուտկի տակ պարած եւ երկիրը թալանացներն են։ Ուրեմն կոնտրակտ են կապել Ռուսաստանի հետ երկարատև, տասնյակ տարիների կոնտրակտ, որ ռուսական գազ են վերցնելու, չնայած այն փաստի, որ ռուսական գազը շատ ավելի թանկ մեր վրա թանկանացնում, քան օրինակ պարսկականը, որ շատ հանգիստ կարող է Հայաստան մտնի, եւ պարսկաստանը պատրաստ է դա տրամադրի։ Ուրեմն կոնտրակտից մենք չենք կարող հրաժարվել, ինչքան էլ ես ու դուք նստենք ասենք Սերժիկը, Քոչանը, մերը չի, դիկտատորը են, չգիտեմ ինչ են, բայց Հայաստանի անունից նրանք ստորագրել են։ Եվ ինչպես ձեզ ասել եմ, դա այդպես է, ամեն ժողովուրդ արժանի է իր առաջնորդին։ Մեզ հարց են տալիս, կոնկրետ իմ եվրոպացի կոլեգաները ինձ հարց են տալիս, ասում են, լավ, այդ 20 տարուց ավել ձեզ Սերժի, Քոչեք ունեցել, ինչի ոտքի չեիք կանգնում, ինչի չեիք վտարում դրանց, ձեր ղեկավարներն էին, չէ՞։ Ու ինձ կոլեգաներից մեկը, որ ինձ ճանաչում է երկար տարի, ասաց, երբ որ Սերժիկը ստեղ գալիս էր, դու ասենք վատបាន չէիր խոսում իր մասին, դա իրան բացատրում է, որ մեր երկրի ներկայացուցիչներ գալիս էր Հայաստան ներկայացնելու բան, ասում է, այդ տեսնում ես, ճիշտ ես ասում, ու ներկայացրել են դրանք Հայաստանը։ Հիմա ինտերնացիոնալ բաներով, ստանդարտներով կոնտրակտ են կապել, եթե Ռուսաստանը չտրամադրի գազը, նրանք կարող են խզեն, այսինքն Հայաստանը, Նիկոլը կարող էլի, դուք չեք ձեր մասը անում, խզում են կոնտրակտը, մի հատ է շտրաֆ ձեզ, ու ասնեն Պարսկաստանի, բայց եթե նրանք, բայց նրանք շատ լավ հասկանում են, որ չի կարելի այդպես, պետք ասեն ինչ-որ խափանումներ են, ինչ-որ բաներ են, Արցախի միջանցքը նույնը չի, Եխլամ ու չի ասում, ես ուզում եմ փակվեմ։ Չի ասում, ես չեմ, ակտիվիստներն են եկել, որտեղ հասկանում է, ինտերնացիոնալ օրենք կա, չափ կա այդ սահմանը խախտելու, սահմանից շատ անցալ գլխի տալու են, ռուսը նույնը։ Մի խոսքով, այս եվրոպական ներկայությունը Հայաստանում, ու եվրոպական ասելով իմիջայլոց Եվրոպայի ամենահզոր երկրների մասին է խոսքը, աշխարհի առաջատար միջուկային ուժ ունեցող երկրների մասին է խոսքը, Ֆրանսիայից բռնած, Անգլիա, Իտալիա, ասենք հզոր երկրներ են, Գերմանիա, Եվրոպայի այդ մարդմաննա, մարդկոցն այդ մատորնա։ Ուրեմն ներկայն Հայաստանը, Հայաստանը գործունեությունը Եվրոպայի հետ առնվազն ձևով, մաքսիմալ ձևով, ընդարձակ ձևով անում է, եւ մենք գալիք ժամանակներում, ասենք կարճ ժամանակներում շատ ավելի մեծ բաներ ենք տեսնելու և զգալու Եվրոպայի հետ համագործակցության առումով։ Ուրեմն մի փոքր էլ սենց ասեմ, ուրեմն Հայաստանը այն սերտիֆիկատը, որ այն լիցենզիան, որ պետք է ունենար Եվրոպա-Հայաստան կապի համար, չուներ, զրկվել էր։ Մոտարապես մի ամիս, ամիս ու կես առաջ հաստատվեց, որ սերտիֆիկատը, այսինքն այդ թույլատվությունը, որպեսզի Եվրոպա-Հայաստան կապ լինի, օթի կապ, հաստատվեց, ու դրանից հետո միանգամից մենք լսեցինք, որ օրինակ Դորտմունդից, Դյուզելդորֆից, տարբեր տեղերից նոր գծեր են բացվում դեպի Երևան, ուղիղ թռիչներ, տոմսերը սկսում են 60 եվրոից, թռնում ես 60 եվրո հետ ես գալիս, այսինքն 120 եվրոյով Եվրոպայից գնում Հայաստան հետ ես գալիս, այդպիսի էժան տոմսեր երբեք չեն եղել, իհարկե խոսքը չի գնում հայ սեզոնի մասին, ամառվա,
Օրինակ մայիս ամսին ես այցելել եմ Հայաստան, երբ տոմսերը 200 եվրոյի շրջանակում, գնալ գալ 200 եվրոյի չի նստում, 23 կիլո ապրանք կարող ես հետը տանես, պլյուս 5 կիլո ձերքիտ և ձերքիտ պայուսակը պլյուս դրան, ասինքը 3 էդ բաները։ Մի խոսքով, լիցենզիան ստացելա և Եվրոպա Հայաստան հիմա օրենքը սա է, որ ցանկացած կետից Եվրոպայի Հայաստանի ցանկացած կետ կարող է օդանավ թռնի։ Ուրեմն, իմ սպասումներով, դե Երևանը Զվարթնոցը շատ բնականաբար շատ լոգիկայի մեջ է, որ շատ հիմնականում թռիչները կլինեն Եվրոպայի տարբեր քաղաքներից, օդանավակայաններից դեպի Զվարթնոց, բայց մոտ ժամանակներում դուք կլսեք թռիչք եվրոպական քաղաքներից մեկից, դուք շատանան դեպի Գյումրի։ Գյումրիի մասին բազմիցս խոսացել են, որ դա ժամանակը կգա, կդառնա առևտրի ամենաուժեղ կենտրոնը Հայաստանում, ոչ թե Երևանը, այլ Գյումրին։ Եվ նույնիսկ տուրիստները, ովքեր գալիս են Հայաստան, կգնան Գյումրի առևտուր անելու։ Խոսքը չի գնում, ասենք, էժան ապրանքների մասին միայն։ Գյումրի նորաձևության, որ ասում ուտելիքի կողմից, բան տուրիզմի կենտրոն։ Հələ չխոսամ, որ Գյումրիում, ինչպես Նիկոլ Անկոտրելին ասեց, շուտով օլիմպիական չեմպիոնները ովքեր վերադառնան, որտեղ շատ գյումրեցիներ կան, ամեն մեկի անունով մի մարզադաշտ է սարքելու սպորտի կենտրոնն էլ վրան, այն որ ասում դաբավ կա, ասած ռուսը, լինելու է Գյումրիում։ Իհարկե շատ հաճելի կլինի, եթե ավելի շատ օդանավակայաններ սարքվեն, մեծացվեն, թեկուզ նրանք ովքեր կան, օրինակ այս Սյունիքում ինչ վատ կլինի, որ Եվրոպայի մի քանի կետից դեպի Սյունիք ուղիղ թռիչք կլինի։ Ինչի պետք է գնա մարդ, ասենք Երևան, ու ժամերով մեքենա նստի գնա հասնի Սյունիք։ Ոչ միայն ասենք Սյունիք, ընդհանրապես Հայաստանում պիտի լինի 3, 4, 5 օդանավակայան, որտեղ մշտապես թռիչները Եվրոպայից գնում գալիս են։ Ու դա ժամանակի ընթացքում 20 տարվա մասին չի խոսքը, գալիք տարիների ընթացքում ամենը կլինի, նենց որ լավ ճանապարհի վրա ենք։ Եվրոպական ներկայացությունը Հայաստանում դա միայն երաշխիք է դրան, որ դա այո լինելու է։ Շատ ուրախ եմ ես, որ դա հիմա արդեն փաստագրվում է։ Անցնենք հաջորդ հանդիպմանը, այսինքն հանդիպմանը Նիկոլ Փաշինյանի, նույն ինքը Նիկոլ Անկոտրելիի Իխլամի հետ և Ամերիկայի միջնորդությամբ, որը տեղի ունեցավ Մյունխենում, Մյունխեն քաղաքում։ Մյունխեն քաղաքը գտնվում է ուրեմն Ալպերի մոտ, հարավում անգնում Գերմանիայի, հարավ արևելք, արևելքում, հրաշալի մի հատ քաղաք, կուլտուրայի առումով գեղեցիկ մի հատ շինություններով, դղյակներով եւ այլն, իսկ բնությունը նրանց դրակում շատ շատ լավնա, բազմիցս եղել եմ, հոլանդիայից մեքենայով շրջակայք ենք անում, կնոջս հետ մի քանի անգամ գնացել եմ, ուրեմն Նյուրնբերգ, Մյունշեն, Մյունշենից ներքև և Ավստրիայով, Իտալիայով, մի խոսքով պտույտ, հրաշալի մի հատ բնություն, հրաշալի քաղաք։ Նրանք, ովքեր չգիտեն, Գերմանիայի հիմքը, գերմանական ազգերի այս երկրի հիմքը, որը դրվել է Արմենիուսի կողմից, հայ ազգությամբ, այդ կողմերի վրա են եղել այդ ուժերը։ Եվ նրանք շատ լավ գիտեն, որ ծագումով այդ թագավորական ուժերը առաջվա այդ բանի Հայաստանից են այնտեղ։ Իմիջայլոց ինֆորմացիան ինձ առաջ անգամ պատմողը հենց ինքը գերմանացի էր, երբ որ ես Մյունշենում էի, Մյունխեն քաղաքում։ Ինչու Մյունշեն և մեկ-մեկ Մյունխեն եմ ասում, դա ակցենտի հենց գերմանացիների կամ ավստրիացիների ակցենտի տարբերությունը, որոշ տեղեր ասում են Մյունշեն, հոլանդացին էլ ասում Մյունշեն, իսկ որոշ տեղեր գերմանացիք ասում են Մյունխեն։ Իմ մոտ այդ բանը դեռ կա մի փոքր տարբերությամբ եմ ասում։
Ուրեմն հանդիպմանը հետ գնանք, հանդիպմանը եղել են ուրեմն Իխլամը, Իխլամը նույն ինքը Իլհամ Ալիևնա, բայց ես ավելի ճշգրիտ ձևով եմ իրան տպավորում, Իխլամ Նիկոլան Կոտրելի եւ ամերիկական ներկայացություն Բլինքեն եւ այլն եւ այլն։ Նկարը տեղադրեցի շատ հետաքրքիր, սա պատահականություն չի։ Տեսեք, եթե ամերիկան միջնորդում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Հայաստանի դրոշակն է, Ադրբեջանն է եւ մեջտեղում Ամերիկայինն է, որպես միջնորդ։ Դա բնական է։ Լինի Եվրոպա, լինի ուրիշ ռուսը, միշտ մեջտեղում ռուսականն է։ Այստեղ մի հատ ուրիշ դինամիկա էր։ Ուրեմն դրել են Ամերիկայի դրոշակը, կողքը դրել են հայկականը, դրա կողքը դրել են Ադրբեջանին, այսինքն Ամերիկայինն ու հայկականը իրար կողք։ Հայկականը մեջ տեղում, սա մեսեջ է, սա աշխարին է, սա մեսեջ, այսինքն ինչ-որ բան են ուզում ասեն աշխարին հստակ։ Բացի սրանից, ուրեմն հանդիպմանը Իխլամին բերում նստացնում են, Իխլամը գալի նստում է, որ հեսա պտի Նիկոլ Փաշինյանը ու Ամերիկայի ներկայացուցիչները գան, 15 րոպե նստում է, սպասեցնել են տալիս։ Հիշում եք, երբ որ Պուտինը Էրդոգանին սպասեցնել տվեց, մի քանի տարի հետո էս վերջերս Պուտինը նեղներ Էրդոգանը սպասեցնել տվեց, նվաստացում է, էլի քաղաքական ձևով, սա տեղի ունեցա։ Ու սա Նիկոլ Փաշինյանը չի անում, սա անում է Ամերիկան, սա անում է Եվրոպան։ Եվրոպան ստեղ ցույց է տալիս հստակ, ով է նրանց ընկերը և ով է նրանց ոչ ընկերը, թեկուզ համագործակցում են։ Քրիստինան հարցնում է, Էդվին ջան, այդ ի՞նչ է եղել աշկի տակը։ Քրիստինա ջան, մի քիչ առաջ բացատրեցի, հետո եթերը կնայես կտեսնես, բայց արեք մի հատ էս նկարը տեսնենք, սա նկարը հետաքրքիր է, որ պատկերացում ունենաք։ Տեսեք, Նիկոլ Անկոտրելի, հզոր առաջնորդ, Արարատ Միրզոյանը կողքին, հզոր մարդ, հզոր նախարար, ալպակա և ոչխար Իխլամները նստած են այստեղ, մեջտեղում նստած են Ամերիկայի ներկայացուցիչները, Ամերիկայի, Եվրոպայի եւ այլն, Ամերիկայի ներկայացուցիչներն են, մեջտեղում հայկական դրոշակ, կողքին Ամերիկա, իսկ այն մյուս կողքին, այն Հայաստանի կողքին Իխլամ ենք։ Հասկանում եք, սա ես սենց բան երբևիցե չեմ տեսել, ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, ցանկացած հանդիպման եւ միջնորդության ժամանակ ես չեմ տեսել միջնորդի դրոշակը լինի կողքում, իսկ կողմերից մեկի դրոշակը լինի մեջտեղում։ Սա հստակ մեսիջ է, ինֆորմացիա է, սա ցուցադրում են աշխարհին, թե ինչ է ստեղ կատարվում, ով ում ընկերն է եւ ով ինչ է պարտադրելու, արդեն հստակ է։ Իխլամին սպասել են տալիս, Իխլամը գնում է տուն, այսինքն Իխլամի պրոպագանդիստները, երբ որ հերարցակում են պանելի հերարցակումը, պանելը դա Մյունխենյան պանել, դա խոսակցում էր, պանելը ոչ ավելին է, քան ինչ-որ հարթակ, որտեղ մարդիկ նստում են և իրար հետ դիսկուսիա են անում, հարցերը գալիս է զալից, այնտեղ որ նստած են լրագրողներ կամ ինչ-որ մարդիկ հետաքրքրված, ուտեղ նրանք պատասխան են տալիս։ Հերարցակումը, որը տեղի է ունեցել ուղիղ ձևով, քոչվորական հեռուստատեսությամբ ընդհատվել է և սկսել են պրոպագանդիստները և ասմա քոչ բանարած մասնագետները, այդ իրանց քոչվոր մասնագետները սկսել են քննադատել Եվրոպային, որ Եվրոպան կողմնակից է և չեն թույլատրում կամ հնարավորություն չեն տալի Իխլամին, որ ինչ-որ բանը խոսա կամ ինչ-որ բան պատմի, ինչ-որ միտեղ դա այդպես է, երբ որ Իխլամը ինչ-որ բան էր պատմում իր տեսանկյունից, որը իրականությանը չի համապատասխանում, դրան շատ ադեկվատ ձևով պատասխան էին տալի եվրոպական այդ հարթակի մոնիտորինգ անողները, սենց ասեմ, կամ մոնիտորինգ անողը։ Երբ որ Փաշինյանն էր խոսում Նիկոլը, բոլորը լուր լսում էին և վերջում շատ հիացմունքով ծափահարում էին և իսկապես, ժողովուրդ ջան, հզոր առաջնորդ ունենք,
Բացի նրանից, որ ճիշտը մեր կողմն է հիմա, իսկապես որ այդպես է։ Այս մարդը հզոր է, մտքի աշխատանքը, ուղեղի աշխատանքը, նախորոք իր տնային աշխատանքը ճիշտ ձևով արել է։ Սրա մասին էլ մի քիչ հետո կխոսանք, որ սա մի օրվա հաղթանակ չէր։ Մի օրում սա, ես որ երբ որ ես խոսում եմ հաղթանակի մասին, երեկվա, դա մի օրվա պատմություն չի, սա աշխատանքը, տնային աշխատանքը արվել է, որ ասում եմ լիքը ժամերով, օրերով, շաբաթներով, ամիսներով աշխատել է այս մարդը իր թմի հետ, Արարատ Միրզոյան եւ այլն եւ այլն։ Ուրեմն Քոչորստանում բողոքում էին ու ընդհատեցին, որովհետեւ պատկերացրեք Քոչորստանում մարդիկ նստեն, լսեն Նիկոլ Փաշինյանին։ Տեսակետը միայն հերիք է արդեն, որ մարդիկ սկսեն կասկածել։ Քոչորները հոսաղ վատ մարդիկ չեն։ Հասկանում եք, որ ցանկացած ազգի մեջ կա լավը եւ վատը, կան ադեկվատ մարդիկ, կան հետամնաց մարդիկ, կրթված, անկիրթ եւ այլն։ Ադրբեջանում կան իսկապես մարդիկ, որ լավն են, ասենք թշնամի հային չեն տեսնում, կամ ասենք պրոպագանդան, որ իրաց մեջ լսել են, որ հայը վատ է։ Այս կադրերը տեսնում են ու մտածում են, ինչի է լավ հայը վատ, կարող է սխալ բան ասում այս մարդը։ Ու հերարցակումը կտրում են, սկսում են իրաց պրոպագանդան տարածել, բայց արդեն ուշ է լինում, որովհետև համացանցում Երևանից այսօր շատ-շատ ադրբեջանցիները սկսել են հարց տալ. Հայաստանը իրոք խաղաղություն չի ուզում, թե մեզ խաբում է Իսլամը։ Հետո հարց են տալիս, բոլա մենք եթե հաղթող ենք, հաղթել ենք, ու Իսլամ ասում էր, մենք օրենքով ենք հաղթել մեր հողերներ, բայց ինչա Եվրոպան մեզ հենց այս օրը գցել։ Ինչ են ասում, որ մենք ճիշտ չենք վարվում։ Երրորդ, եթե նոյեմբերի 9-ի դրա մասին շատ է գրվում, եթե նոյեմբերի 9-ի ստորագրությունը թուղթը ստորագրել ենք եւ մենք ուրախ էինք, բայց ինչի է հիմա Հայաստանը Նիկոլան կոտրելին հասում նոյեմբերի 9-ի թուղթ եւ ասում ա, որ միջանց չենք տալու Զանգեզուրով։ Հələ մի հատ էլ ասում են, չէ, միջանցքը պետք է բացեք, Արցախինը միջանցքա։ Ու այդ հարցերի պատասխանները երեք հստակ տվեց Նիկոլան կոտրելին։ Այդ հերարցակումը կկտրեն, բայց կադրերը հո տարածվում ա։ Ու շատերը լսում են, տեսնում են, եւ Իսլամի վարկանիշը շատ ուժեղ ընկավ Երևանից իր երկրում, բացի դրանից հերթական նվաստացումներ Եվրոպայում։ Դե նա արդեն գիտեր, որ երկու անգամ եղել է, հիշում եք, Պրագայում եղավ, հիշում եք, ստեղ Փարիսում հանդիպում եղավ, չէր ուզում գալ, մի կերպ եկավ, հետո ասաց, «Էլ չեմ գալու Եվրոպա», բայց էլի համոզացրեցին եկավ։ Որտեվ կախում էլ ունի, սրա մասին էլ մի քիչ հետո։ Եկավ հերթական նվաստացումը, տեղի ունեցավ, ես նկարները Խզմալյանն էր տեղադրել, նկարները Տիգրան Խզմալյանը տեղադրեցի, 2021 թվականի Նիկոլ Փաշինյան Իսլամ եւ 23 թվականի Մյունշենի Նիկոլ Փաշինյան եւ Իսլամ։ Տարբերությունը նկարների մեջ երևում է։ Երկու տարվա մեջ Հայաստանը այնպիսի դիվանագիտական պոզիցիա է ստացել եւ բռնել, որ Նիկոլ Փաշինյանը հիմա Եվրոպա գալուց տուն է գալիս, հասկանում եք, գալիս է իր աղբոր տուն, ու սենց հանգիստ նստում է, խոսում է, Իսլամը կարմրա, սենց չի ուզում գա, բայց ճար չունի։ Այն խմբի վրա, որ հույսը դրել էր, այն կտուրը, որ նա ուներ, Պուտինը, նա ջախջախված է, ու սա միայն դատապարտված է լսելու, կատարելու Եվրոպայի ցանկությունը։ Եվ չի կարա մերժի Եվրոպային, որտեղ հասկանում է, այլ ընտրանք չկա, ռուսը ջախջախված է, ինչ ասեն, անելույա։ Ստեղ մի հատ էլ գործոն կա, որը շատ ուժեղ աշխատում է, հիմա ուշադիկ լսեք, մարդիկ կան, ովքեր ասում էին, Եվրոպան ռուսից գազ չի վերցնում, Իսլամից է վերցնում, հեսա Իսլամը ինչ ասի, Եվրոպան կանի։ Ժորջան, դա մի տեսակետ է, բայց մի ուրիշ տեսակետ, որը երեք հաստատվեց, նայա, որ Իսլամը հիմա շատ ուժեղ կախում ունի Եվրոպայի այդ գազի գործարքից։ Այդ գործարքից ոչ միայն կախում ունի Եվրոպան, շատ ավելի շատ ունի Իսլամը։ Նավթի առումով, նավթի գնի առումով, նավթի գինը ընկել է, նավթի բիզնեսը շատ վատ է։
Գազի առումով Քոչվորստանը Եվրոպայի հետ գործարքա կապել, այո։ Առանց նավթի ու գազի Քոչվորստանը ոչ մի բան չունի։ Նավթը լավ չի պտտում, գազն էլ մենակ Եվրոպայից է։ Հիմա կախումը ումից է, Եվրոպան է կախված Քոչվորից, թե Քոչվորն է Եվրոպայից կախված։ Ես ձեզ վստահ եմ ասում, Իխլամը կախված է Եվրոպայից։ Խելոք չմնա, այլ ընտրանք, ուրիշ գազ կընտրեն, կամ կդրթեն ուրիշ ձևով հասցնի։ Նա չեր եկե Մյունխեն, որովհետև ցանկան մեր, դրթել են ու հավատացեք, այս գազի գործոնը կա։ Եթե չգար այդ գազի հարցնել, կարող ուրիշ ձևով լուծվեր։ Գալույա, խելոք հետևելույա, ինչ որ ասում են, ժամանակի հարցա։ Զորքերը հանելույա Հայաստանի տարածքից, Արցախի հարցը լուծելույա, արցախցիների հետ նստելույա սեղանի, Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունն է, Արցախը վերադարձնել բանակցության սեղան, վերադարձնելույա բանակցության սեղան, Արցախցին որպես entity-ը, որպես սուվերեն, ինչ-որ միտեղ ժողովուրդ, դեռ ոչ երկիր, բայց ժողովուրդ նստելույա, քննարկելույա եւ բանակցելույա Իխլամի հետ։ Այլ ընտրանք չկա։ Բաց սիտուացիա է ստեղծվել Իխլամի համար։ Հայաստանի համար մինուս 1000-ից է Հայաստանը սկսել։ Կորոնան պատերազմը ջախջախից վրան մի քիչ ավելի վատացրեց, բայց հիմա աշխարհը բացվել է Հայաստանի համար։ Բացված է։ Հայաստանը մենակ մենը միայն եւ միայն կարող է շահի։ Ու Նիկոլ Փաշինյանը եւ նրա թիմը զբաղվում են դրանով։ Միառժամանակ, ժողովուրդ ջան, տեսեք, Նիկոլ Փաշինյանը եւ Արադ Միրզոյանը ստեղ Մյունխենում էին եվրոպական հարցերով բան։ Միառժամանակ Սուրեն Պապիկյան Արաբական Էմիրատներ, այնտեղ Սաուդի Արաբիա, բան Զենքի առումով գնացել էր նորից այնտեղ։ Տարբեր հարթակներում այդ հզորներն են, հասկանում եք, տարբեր տեղերում աշխատանք է տարվում։ Հիմա սենց մի հատ բան, ի՞նչ է սպասվում Իխլամի կողմից, ի՞նչ քայլեր, ի՞նչ է սպասվում Հայաստանի կողմից, ի՞նչ է սպասվում Եվրոպայի, Ռուսաստանի։ Սյունիքում Միջանցքի հարցը փակած է։ Դա սկզբան է փակած եղել, փորձել են բացել Պուտինը, Քոչարյանը, Սերժիկը, դաշտակները։ Անուններով ասում եմ, կոնկրետ ովքեր են ուզեցել այդ հարցը բացեն։ Չի թույլատրել փակապահել Նիկոլ Փաշինյանը։ Իխլամը երեք համոզվեց, որ այդ միջանցքը չի բացվելու, որովհետև դա հաստատեցին եվրոպական հարթակները։ Նիկոլ Փաշինյանը հելավ ասեց մեր պայմանավորվածությունների մեջ ու թվում է նոյեմբերի 9-ը Մոսկվայի պայմանագիրը, որը նոյեմբերից 9-ից հետո գնացին, հետո Պրագա, հետո, այսինքն Բրյուսել, հետո Պրագա վաղվանել որպես պատմական օր, հաստատում մնացածի առումով եւ հաստատում նորից, որ միջանցք չի լինելու, հաստատում, որ պայմանավորված է փաստաթղթերով, որ կամ Լաչինի միջանցք եւ այդ Լաչինի միջանցքը ոչ մեկ իրավունք չունի սահմանափակելու։ Եվրոպա, Ամերիկան սա հաստատեցին երեք, դրա համար էր դա պատմական երեք։ Հայաստանը միշտ ասել է Ադրբեջանը կապ պիտի ունենա Նախիջևանի հետ, երբեք չի զժխտե եւ չի ժխտում, բայց դա միջանց չի լինելու։ Լինելու է Հայաստանի ճանապարհով տարանցիկ, լինելու են հայկական սահմաններ, որով անցնելու է, մտնելու է Հայաստան, Հայաստանից դուրս գա, եւ ստեղ Եվրոպան եւ Ամերիկան դա երեք հաստատեցին, հասկանում եք։ Միակ ուժը, որը դա չի հաստատում, ժխտում է, դա Ռուսաստանն է։ Որը ժխտում է, նրան միջանց կա պետք, նա իրա շահերն է պահում, Պարսկաստան, Հայաստան կտրի իրարից կոնտրոլ, ադրբեջանական գազ, ապրանքներ, Թուրքիա եւ այլն, բայց նա արդեն անատամ առյուծ է, նրա մասին անհանգստանալ պետք չի Ռուսաստանի մասին։ Եթե մենք մեր դեմ աշխատում է Ռուսաստան, Թուրքիա եւ Ադրբեջան, հա բալես կներեք շուրջը, Պետր ջան, պրանքը մեր նաբովնի։ Yeah.
Ուրեմն, եթե կար մենք մեր դեմ աշխատում էր Ռուսաստան, Թուրքիա, Քոչվորստան, հիմա Ռուսաստանը չկա։ Էլի մեռածա թաղած չի։ Թուրքիա, Քոչվորստան աշխատում էին մեր դիմաց, Թուրքիան էլ նեյտրալիզացրեց Նիկոլ Փաշինյանը, երկրաշարժը մի քիչ օգնեց, օգնությունը ուղարկեց եւ այլն Հայաստանի դրոշակը իրանց ԱԳՆ-ի շենքի մեջ դեմ բարձրացրեցին, հարաբերությունները լավանում են։ Մնացել է մենակ Քոչվորը։ Մենակ է մնացել։ Եթե մի երկիր կա հերակա, որ ինչ որ շահեր ունի, որ օգնի նրան, դա Իսրայելն է։ Բայց Եվրոպայի, Ամերիկայի policy ուզեցածի դիմաց նա երբեք քայլեր չի անի Հայաստանի դիմաց։ Այսինքն ներկա դրությամբ աշխարհակաղակական դաշտում ունենք Հայաստան, աշխարհի հզորները Հայաստանի կողքին, ունենք Քոչվորստան, չկա կողքին ոչ մեկ, ոչ ռուս, ոչ թուրք։ Վստահեցնում եմ ձեզ, չկա։ Ու 19-20 թվականի պատերազմից հետո 20 թվականի ես ձեզ ասացի, եթե դիվանագիտական ճիշտ աշխատանքներ տանի, Հայաստանը հզորանա ու ուժեղանա դաշտակիցների առումով դիվանագիտական հարթակներում ճիշտ տեղեր գրավի, Հայաստանը հաղթելու է, որովհետև Քոչվորները 94-95 թվի մեր հաղթանակը, հիշում եք, հաղթեցինք, ելանք ասենք, մենք ուժեղ են, վերջ, ու սկսենք մեր երկիրը գրփել, բան չարինք։ Նույն բանը իրանք էին անում։ Պատերազմից հետո, 20 թվականից հետո, գոնե հելնեին այդ պատերազմը, հաղթանակը իրանց, անենց անային, որ իրանց օգուտ լիներ, հելա սկսեցին ամեն օր Նիկոլ Փաշինյանին քլնգել, օրդու երկել, ծիծաղում են, ով որ վերջում է ծիծաղում, 3 տարի է անցել պատերազմից, հլը 3 տարի էլ չի անցել, 2.5 տարի, տեսեք Հայաստանը հիմա որտեղ է, տեսեք հիմա ով է ծիծաղում եւ ով ասած տխուր այծի ոչխարի դեմքով նստել էր Մյունխենում։ Այս է տարբերությունը հայի ուղեղով աշխատանքի եւ Քոչվորի, որը կարծում ենք հաղթել։ Մենք այդքան ես չեմ ուրախանում, որովհետեւ այս նույն էշությունը, հազար ներողություն, մենք ենք արել 94-95 թվականին, 93, նույն բանն ենք արել, հաղթել ենք Քոչվորներին։ Ու ինչ են կարել, ոչ մի բան։ Մակի բաներում մնաց բաներ են, բանաձևեր են սրանք կորզել, որ մարդնային մասը ոնց կարելի էր թույլ տալ։ Լևոն ընդեղ, Վախկոտ Լևոն սնայպեր, Քոչո մարդասպան, Սերժիկ Խաղամոլ նարկաման, դրանց որոք ինչ պետք լիներ։ Դուք հիմա գիտեք այս իխլամը դրանցից, այդ Քոչից ու Սերժից շատ տարբեր է։ Նույն բանն է, սա ավելի վատ է։ Սա Քոչից, Սերժից, Լևոնից շատ կրփել է իր երկիրը։ Ու ամեն ժողովուրդ արժանի է իր առաջնորդին, Քոչվորները արժանի են իրան։ Ու էսի տանուլ է տալու, շատ մեծ հարցով։ Եվ դուք կտեսնեք, ականատես լինեք, կլինեք, ոչ թե Արցախը, ոչ միայն Արցախը, որի մեջ ներառվում է Շուշին եւ Հադրութը, հետագալու Հայաստանին, մոտ ապագայում եթե ցենք շարունակվի, սրանք շատ ավելի են կորցնելու։ Սա արդեն տեղին կլինի։ Ու այս սրանք կորցնելու են ոչ թե Հայաստանին, սրանք կորցնելու են այդ նույն բաները Հայաստանին, բայց միաժամանակ բոլոր աշխարհին, աշխարհը հաստատելու է դա։ Մի խոսքով, մի փոքր համբերություն։ Եվ ստեղ սա էլ եմ ասել, տեսեք, որոնք մարդիկային կասկածում էին կամ նեին բոնց, ես ձեզ ասել եմ, հայ ժողովուրդը երբեք սենց միասնական չի եղել, ես չեմ տեսել միտումնավոր սենց, այդ սովետի փլուզումը մի նայեք, որ հելան ասին մենք անկախ ենք, ուրիշ ինչ պետք է ասեն, սովետը փլուզվել էր, հելեն ասին մենք անկախ չենք, այդ ժամանակ միացյալ էինք, Արցախյան պատերազմի ժամանակ միացյալ էինք, որ ասում է սուդբա, այդ բախտի բերման, բայց հիմա բախտի բան չկար, հայ ժողովուրդը իմաստուն էր, փուրը չտվեց իր առաջնորդին, բերեց, պահեց, նոր ասմա ուժով, զենքով, մանդատով զինեց, ուղարկեց ասես գնա գործ արա, ու մարդը գործ անում է։ Թուրքիայի սահմանի առումով
Ուրեմն սկզբում այդ միջանցքի առումով, սա էլ բացատրեմ նրանց, ովքեր դեռ այս առումով չեն մտածել։ Տեսեք, Քոչվորստանը ասմասյունիքով միջանցք եմ ուզում։ Ինչի համար է դա ուզում։ Հայաստան ասմա միջանց չէ, սաման դնենք, արի գնա արի, ասմա չէ։ Նայի ձեզ հարց չեք տալի, տարբերությունը որնա։ Ուրեմն տեսեք, սենց բան կա, տարբերությունը նայա, որ եթե միջանցք է լինում, ոնց ուզում, երբ ուզում, ում հետ ուզում, գնում գալիս է, ու ոչ մի փող չի ուզում, որովհետև այդ հողը համարվում է Հայաստանին, բայց այն ասում է վարձով, բանով է տրվում, արենդայով, բայց ձրի է, որ ասում է, այստեղ ասում են ուրիշ մի հատ լավ տեր ունեն, էլի, պախտեն, ասում է, տալիս ես օգտագործման։ Տարբերությունը դա է։ Եվ տարբեր պրոբլեմը նրա մեջ չի, որ Քոչվորստանը չի ուզում միայն փող մուծի Հայաստանին, որը մեծ գումարների մասին է, այլ Քոչվորստանը հասկանում է, որ այդ փող մուծելու հետևանքը նա է, որ Հայաստանը հզորանում է։ Այդ գումարը, որ Քոչվորը Հայաստան մտնելուց դուրս գալուց մուծելու է, գնալու է բյուջե, երևի շանսը շատ է գնա պաշտպանության նախարարություն։ Այն որ հիշում եք, որ ասում էին թուրքական շորեր մի առեք, հետո փամփուշտ են սարքում մեր երեխեքին կրակում են, նույն բանը այդ Քոչվորստանի առումով։ Եթե Հայաստանին նա փող է տալիս, որ գնա հասնի Նախճեվան, Նախճեվանից գնա հասնի Քոչվորստան, փող տա հայերին, այդ փողը հայերը դու չեն վերցնելու, ու Քոչի Սերժի տարին չի տանի Բադեն-Բադին խաղա, փող կրվի։ Այդ փողը վերցնելու է զենքի վրա է տրամադրելու, վերջում այդ զենքը եթե պատրաստ եղավ, լցնելու է Քոչվորի գլխին։ Բացի դրանից, եթե միջանցք չի, ցանկացած ժամանակ կարա ասի չեն թողում ես ապրանքը, կամ զենք ես ուզում բերես, չեն թողում Թուրքիայից, կամ ես ինչն ես ուզում, չեն թողում։ Միջանցքի ժամանակ դա հնարավոր չի։ Տեսեք, ակտիվիստներին բերել լցել էր, ասում ոսկի են գողանում ստեղից, բայց իրավունք չունի փագի, որովհետև դա միջանցք է, ինչ ուզեն կարան տանեն բերեն։ Այս է տարբերությունը։ Միջանցքի խոշ չի եղել ներկա կառավարության ժամանակ, չի լինի, որովհետև մենք ունենք Նիկոլան Կոտրելի։ Միջանցքի գաղափարը ընդհանրապես բերել է հարթակ Քոչարյանը, դա իր գրքի մեջ լինա, իր գրած ինքը չի գրել տա բարերից, նախադասություններից ելումա, որ ինքը չի գրել, բայց միտքը իրանն է։ Այդ միտքը, որ Սյունիքում լինի միջանցք, բերել է Ռոբերտ Քոչարյանը, տվել է Քոչվորներին, ասել է Արցախը տվեք մեզ, ձեզ տեղ միջանցք տանք, ու այդ օրվանից կա այդ միտքը, այդ ժամանակներից։ Ուրեմն միջանց չի լինելու Հայաստանի սահմաններից, որտեղ հիմա մխրճվել են մի քանի կիլոմետր սարերի վրա, Քոչվորները պետք է հետ գնան, սահմանները պետք է բացվի, թեկուզ Քոչվորստանի հետ, Հայաստանը բեռնատարները պետք է Քոչվորստանով հանգիստ կարողանան բարձրանան վերև ու գնան Ռուսաստան, օրինակ, օդը պետք է բաց լինի, նույնը Հայաստանի տարածքով, Հայաստանը երբեք չի շղթել, ուզում եք գնաք Նախճեվան, եկեք, սահմանին մուծեք, ինչ որ պետք է տանեք, բերեք գումարները, բան անցեք, գնացեք։ Ավելի կարևոր, բացի Քոչվորները, դա փոքր համեմատ բան է, Թուրքիայի հետ սահմանը բացվելու է։ Բոլոր նրանք, ովքեր ասում են Թուրքիին թշնամին է, հետևաբար սահմանը չպետք է բացվի, նրանք Հայաստանի եւ Հայաստանի հայի թշնամին են, ոչ գիտակցաբար կամ էլ գիտակցաբար։ Դաշտակները գիտակցաբար հայի թշնամին են, գիտակցում են, որ դա լավ է Հայաստանի համար այդ սահմանի բացվելը, բայց ասում են թող փակ մնա։ Նենք ձևով փորձում են խափելով ժողովրդին ասեմ, որ բացեն, կգան մեզ կուտեն։ Ժողովուրդ ջան, 30 տարի նորից կրկնեմ, 100 անգամ կրկնել եմ, սահմանը փակել է Թուրքիան։ Հայաստանը երբեք, ոչ Լևոնի ժամանակ, ոչ Քոչի, ոչ Սերժի ժամանակ սահման չի փակել Թուրքիայի դիմաց։ Ասեմ ավելին, եւ սնայպեր Լևոնը, եւ ԿԳԲ-շնիկ Ռոբիկը, եւ նարկոման Սերոժը երազել են եւ աշխատանք են տարել, որ այդ սահմանը բացվի։ Սերժիկը ֆուտբոլ է խաղացել, բերե խաղացել, տվել Մասի Սարի էմբլեման էլ հանել է խաղացողների դոշերից, որ սահմանը բացեն, չի բացել Թուրքը։
Հիմա այդ հնարավորությունը կա։ Թուրքը ինչի՞ չէր բացում, երկար ժամանակ չէր բացում, որովհետև Արցախի պրոբլեմ կար։ Պրոբլեմը չկա Արցախի արդեն։ 7 տարածքների մասին է խոսքը, ոչ թե Ստեփանակերտ, նույնիսկ Շուշի, Հադրուտ, ասել եմ, հետ պետք է գա Արցախին։ Այդ պրոբլեմը էլ չկա, այսինքն բարեկեցիկ եւ բարեկերտ աշխարհը չի ընկալում եւ չի ընդունում Թուրքիայից արդեն այդ պատճառը, որ սահմանափակել են, որովհետեւ այնտեղ պրոբլեմ կա մեր եղբայրներին, սենց այնց ողերը չեն տալիս։ Այո, ինտերնացիոնալ օրենքներով Հայաստանը 7 տարածք պետք է հետ տար։ Տարածքները վերադարձվել են, թեկուզ եւ պատերազմի միջոցով, թեկուզ եւ մենք համաձայն չենք։ Փաստ է, նա պրոբլեմը չկա։ Թուրքիան ոչ մի իրավունք չունի սահմանափակի։ Բացի դրանից Հայաստանը իր դիվանագիտական քայլով տարավ նրան, աշխարհին ցուցադրեց, Եվրոպա-Ամերիկային ցուցադրեց, որ մենք թշնամի չենք թուրքերի հետ։ Այո, թուրքերը մեզ ցեղասպանություն են արել, սպանել են, մեր ընկերները չեն, բայց մենք բարեկերտ երկիր ենք։ Եվ երբ պատերազմ եղավ, գնացինք օգնելու, եւ մարդկային ռեսուրս, եւ այնտեղ գնաց ուտելիք եւ այլն եւ այլն։ Սրա մասին էլ մի քիչ հետո։ Ուրեմն Թուրքիան ուրիշ հնարավորություն չունի, սահմանը պիտի բացի։ Ու սահմանը մոտ ժամանակներում կբացի, ու դա կլինի ոչ թե հայերի եւ թուրքերի համար, դա կլինի Անի կամուրջը, որը վերականգնվելու է, կամուրջը, որը միացնում է Հայաստանի սահմանը եւ Թուրքիային, արևմտյան Հայաստանին։ Բայց այստեղ sense մի բան կա, երբ որ ես այդ նյութը տարածեցի, որ Հայաստան-Թուրքիա Անեի կամուրջը վերականգնվի ու կգան մարդիկ, շատ իմ ընկերներից սկսեցին գրել, «Վա, բայց այսա թուրքերը կգան կառնեն, էսի ենկոմ հայրը չէ»։ Ժորժ ջան, երրորդ երկրների մասին է, քաղաքացիների մասին է խոսքը, ովքեր ազատ կարող են գնան եւ գան։ Այսինքն Հայաստանի հայը չի կարող գնալ Թուրքիա։ Թուրքը Թուրքիայի չի կարող գնալ Հայաստան։ Ես առաջիկա պայմանագրի մասին եմ խոսում, Անի կամուրջի։ Երրորդ երկրի քաղաքացին, որը ես համարում եմ հոլանդացի, հոլանդական պասպորտ ունեմ, անձնագիր։ Եթե ես գամ Հայաստան եւ ուզենամ գնամ արևմտյան Հայաստանը տեսնեմ, շատ հանգիստ մեքենան կարող եմ նստեմ, գնամ անցնեմ Անի կամուրջով, մտնեմ արևմտյան Հայաստան եւ ցանկացածտեղ գնամ շրջակայեմ ու հետ գամ Հայաստան։ Դա դու գիտեք ինչա նշանակում, որ արևմտյան Թուրքիա, արևելյան Թուրքիա եւ արևմտյան Հայաստան տուրիզմի զարգացումը, որը լինելու է շատ ուժեղ գալիք ժամանակներում, լինելու է Հայաստանով։ Այսինքն արևմտյան Հայաստան գնացողները չեն գնալու Իստանբուլ, Նորանդեից գնան, չգիտեմ որտեղ, թռնելու են Երևան, Երևանից տուր բան վերցնեն, գնան Թուրքիա, այսինքն այդ զարգացման այդ սահմանը բացելը մենակ թեկուզ երրորդ երկրների քաղաքացիների համար մի հատ շատ ուժեղ ቱրիզմի բուստ է տալու Հայաստանին։ Այստեղ ես ձեզ նորից եմ կրկնում, Թուրքիան Հայաստանից ոչ մի կախում չի ունեցել եւ չունի։ Հայաստանը ամեն ձեւի կախված է Թուրքիայի սահմանից։ Ցանկացած բնակավարում։ Այդ սահմանը բացելը միայն եւ միայն օգուտ է Հայաստանին։ Թուրքը ոչ մի էկոնոմիկական, էական ոչ մի բան չունի։ Բայց պարտադրելու են, որ բացի այդ սահմանը չի կարող փակ պահի։ Մի մոռացեք, sense բան էլ կա։ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է։ Դա հզոր երկրներն են, հիմնականում Եվրոպա, Ամերիկա եւ այլն։ Տեսեք, քոչորների հետ պատերազմի ժամանակ սա ուշադրություն դարձրեք, սա շատ կարևոր է։ Թուրքիան օգնել է քոչորներին, օգնել է ինֆորմացիայով, օգնել է ինչ-որ զորքերով, ինչ-որ բաներով, բայց զենքի առումով, մեծ զենքերի ոչ մի օգնություն չի եղել Թուրքիայի կողմից Ադրբեջանին։ Դա չի թույլատրել ՆԱՏՕ-ն, ՆԱՏՕ-ի անդամները իրավունք չունեն այդպիսի օգնություն ցուցադրեն ինչ-որ ոչ ՆԱՏՕ-ի անդամների։ Թուրքիայի ձեռքերը ստեղ կապած է։ Հստակ եմ սա ասում։ ՆԱՏՕ-ն եթե թույլատրություն չտա, ոչ մի զենք Թուրքիան իրավունք չունի մեծ զենքերի մասին խոսքը ծախի կամ նվիրի Քոչորստանին, որովհետև Թուրքիայի զենքը համարվում է ՆԱՏՕ-ի զենք, ՆԱՏՕ-ի տիրապետման տակ։
Թուրքիայի գործունեությունը Ադրբեջանի հետ, այդ բանը Էրդոգանը որ գոռում ասում է երկու երկիր ենք, մեկ ազգ ենք, բան այդ էդի Էրդոգանի հետ հենց սատկեց Էրդոգանը, այդ միտքը սատկելու է Էրդոգանի հետ, ու Էրդոգանի ընտրությունները իրաց պրեզիդենտի ես գալիք ամառա լինելու շանսը շատ քիչ է, որ Էրդոգանը ընտրվի մանավանդես երկրաշարժից հետո։ Իսկ ես երկրաշարժից հետո, եթե նկատած լինեք, Արևմտյան Հայաստանում ա դա տեղի ունեցել, նորից կրկնեմ, նրանք ովքեր չեն ընկալում, երկրաշարժը եղել ա Արևմտյան Հայաստանում, ու Արևմտյան Հայաստանում ամենաակտիվ Թուրքիայի ազգային ժողովի ներկայացուցիչը եղել ա Գարո Փայլանը։ Շանսը, որ Գարո Փայլանը ընտրություններից հետո լինի կարևոր քաղաքական գործիչ եւ ղեկավարության կառավարության անդամ, ահռելի մեծ է։ Նույնիսկ կա շանս, որ Գարո Փայլանը դառնա Թուրքիայի նախագահ։ Ես ամենայն պատասխանատվությամբ եմ ձեզ ասում, այդ շանսը գոյություն ունի։ Ու այդ օրն էլ մենք կտեսնենք։ Տեսեք, Թուրքիայում մեծ խմբերը, ովքեր ապրում են Թուրքնա, նրանից հետո Կուրդերն են 20 միլիոնից ավել։ Ու Կուրդեր, կես Կուրդեր, քրդական, քրդախոս 20 միլիոնից ավել։ Ու մնացած ազգերը մանրմունը։ Թուրքերի մեջ, հենց թուրքերի մեջ կան երկու խումբ։ Հետամնաց, Էրդոգանական եւ ավելի զարգացած Եվրոպայի կողմը։ Ու Աթաթուրքի հետևողները, ասում են Աթաթուրքի իրաց պապան։ Այս Աթաթուրքի կողմնակիցները մի մեծ խումբ կա, որոնք շատ ուժեղ ձևով, լավ ձևով համագործակցում են քրդերի եւ այդ քրդական հայկական, երբ որ ասում եմ քուրդ հայ, Թուրքիայում ասենք ավելի միասնական են այդ խմբավորման հետ։ Եթե այդ խումբը հաղթի ընտրություններում, ասենք այդ քրդական կոալիցիան, քուրդ Աթաթուրքյան այդ խմբերի կոալիցիան, եթե հաղթի, ստեղ մի հատ հարց է առաջ գալու։ Թուրքերը իհարկե չեն ուզենա, որպեսզի առաջնորդ լինի քուրդ։ Դե հասկանում ենք, սեպարատիզմը, 20 միլիոն քուրդ, ստեղ մի հատ լուծում է առաջ գալիս։ Գարո Փայլան, հայ։ Մի հայ, որը թուրքերին չի ատում, որը սիրում է քուրդերին, եւ մի անձնավորություն, որը Թուրքիայի պատմությունը կարող է շատ սիրուն մաքրի, ճիշտ ձևով Եվրոպայի հետ ամեն ինչը տեղը տեղին անի, եւ այնպես անի, որ Թուրքիան չքանդվի, որ քուրդերը, թուրքերը, հայերը եւ մնացած լեզիները, բոլոր ազգերը, ասենք, թուրք սեկուլիր Թուրքիայի, այսինքն ոչ կրոնական Թուրքիայի ներքո, եվրոպական Թուրքիայի ներքո գոյատևեն։ Այդ հնարավորությունը կա։ Իհարկե, այդ խմբակցության մեծը Դեմիրտասնա, որը բանտում է քաղաքական գործիչը, եւ ես համարում եմ, որ ընտրություններից հետո ամառը կհաղթեն նրանք եւ դուրս կգա։ Եթե դուրս գա, արդեն կտեսնենք ինչի ինչուց է, բայց այստեղ փաստը մնում է այն, որ համար 1 քաղաքական գործիչը Էրդոգանի դեմ կանգնած հիմա գործունեությունը Գարո Փայլան։ Ամբողջ Թուրքիայում 1, ամենան պատասխանատվությամբ եմ ձեզ ասում, Գարո Փայլանի մասին հաճախ խոսացել են։ Նա, եթե մենք ունենք Հայաստանում, ասենց ասեմ, Արևելյան Հայաստանում ունենք Նիկոլան Կոտրելի, Արևմտյան Հայաստանում ունենք Գարո Փայլան։ Ոչ քիչ հզոր, ոչ քիչ դուխով, որ ասում եմ Նիկոլ Անկոտրելի երկուս։ Ու այս մասն էլ պետքա ձեզ հիմա բացատրեմ, ասեմ, որ ընկերոջս հետ եմ այսօր խոսում առավոտը, ասում Էդվին ջան, ասում ճիշտը քեզ պետք է ասեմ, ասում Նիկոլա աշկիցս ընկավ, ասում որ այդ թուրքերին ուտելիք ուղարկեց, ասում հələ այդ 20 հոգի գնացել էին, ոչինչ, բայց այդ ուտելիքը ինչ էր ուղարկում։ Իմ շատ լավ ընկերն է, բացատրում եմ, ընկերոջս ինքը ընկալում է, ու ես սիրով եմ դա անում, որովհետև հասկանում եք, ներսից մարդը մաքուր է սիրտը, բան, բայց նեղվում է, որ թուրքի ոնց հայը օգնի, դե մեմ որ ասում առաջնային ես էլ եմ նեղվում։ Ես եթե լսում եմ, ասենք, թուրքը, թուրք անուն, լեզուն, այդ խոսակ լսում եմ, դուրս չի գալիս, բնական է։ Բայց մտածում եմ, լոգիկայով կցում բռնում եմ, բան, հետո հասկանում եմ, ինչա կատարում։ Ուրեմն, սա իրան բացատրում եմ։
Ասում եմ, եղբայր, հարազատ։ Երկրաշարժը եղել է արևմտյան Հայաստանում։ Այդտեղ ապրում են հիմնականում քրդեր, փոքր մասամբ հայեր ու շատ մեծ խմբերով ծտտիալ հայեր։ Ասենք պապը հայ է, տատը հայ է, չգիտի, հեսա կիմանա շուտով։ Հայ են։ Համշենա, կարող է մուսուլման են դառնա, բայց հայ է։ Օգնությունը չի գնացել թուրքերին։ Այդտեղ 95-96% քուրդու հայ են, քրդախոս հայերը լիքը կա։ Ասենք այդ ֆիզիկապես օգնությունը գնացել է այդ մարդկանց։ Այն մարդիկ, որ ֆիզիկապես գնացել են մարդկանց հանեն, չեն գնացել Իստանբուլ, գնացել են Արևմտյան Հայաստան, այդ տեղերում, որտեղ շատ քրդախոս, հայ, քուրդ բան ապրում են, դրանց օգնեն։ Այդ էլ երկուս։ Երրորդը, հիմա այդ տարածքի բոլոր մարդիկ, եթե ոչ միջև Իստանբուլ, բոլոր Թուրքիայում, բոլորի մոտ այն կարծիքն է, որ հայերը լավն են, մեզ միշտ խաբել են։ Ինչ են ասում հայերը վատն է։ Հայերը լավն է։ Եկի օգնել են, ուտելիք են բերել, այդ մարդկանցից երբեք մենք վատ բան չենք տեսել։ Հիմա ստեղ հարց, Նիկոլի Քայլը ստեղ ինչ վատություն է արել այդ քայլով Նիկոլը հայ ժողովրդին, Հայաստանի հային։ Ոչ մի, ոչ մի վատ բան բացի լավից։ Իր համար, եթե ինքը պոպուլիզմով զբաղվեր, ոնց որ Սերժիկն էր, չէ, ասում ռեկլամեր հանել, պոպուլիզմը քանդեց մեր երկիրը, չակուճը շպրտեց։ Եթե պոպուլիզմով զբաղվեր Նիկոլը, կհելներ հերոստատությամբ, միացես դուխով կասել, լավ է եղել, թող Աստված 1000 անգամ բան կծափարային, կծափահարային, բան դուխով տղեկը կեթեն կասեն, առ այսինքն ուժեղ առաջնորդ ունենք։ Բայց նա պոպուլիզմով չի զբաղվում։ Նա զբաղվում է հայ ժողովրդի, մանավանդ Հայաստանի հայի ապագա բարեկեցիկ կյանքի հարցերով։ Ու դրա համար հարկավոր է, որպեսզի Թուրքիայի սահմանը բացվի, հարկավոր է, որ Թուրքիայի ժողովուրդը հասկանան, որ հայը վատը չի, հայը լավն է, որ Թուրքիայի ժողովուրդը հասկանան մի մեծ խումբ, որ իրանք հայ են գենետիկայով, թեկուզ ստուգվեն մոտ ապագայում, ու ոչ մոտ ապագայում մի քիչ ուշոտ հարցել կարող է ծագվի, որ մենք ուզում ենք միանանք Հայաստանին։ Ինչու ոչ։ Ինչա քիչ էին երկրներ, որ հեղափոխությունից հետո սովետական են հին երկրներ, որ հենց ասին Միխացիմ կակ վարմենի։ Չեք հիշում այդ դեմոնստրացիաները տարբեր երկրներում ռուսի ազդեցության տակ։ Իսկ ինչի՞ չեք կարծում, որ կարող Թուրքիայում մտնես բան լինի։ Արևմտյան Հայաստանում այ օրնակ քուրդերը, որ հասկանան, որ իրանց երկիր չեն տալիս, ոչ Պարսկաստանը, ոչ Սիրիան, ոչ Թուրքիան երբեք հնարավորություն չեն տա։ Հենց ասել եմ, գիտեք ինչ, կամ եկ ուզում ենք Հայաստանի մաս դառնանք։ Արևմտյան Հայաստան, ի՞նչ վատ կլինի։ Սա գիտաֆանտաստիկ բան ես չեմ ասում։ Եթե մենք մի ամսվա պլենինգ ենք նայում, մի ամսվա պլանավորում, սա շատ գիտաֆանտաստիկ է թվում, ռեդիկյուլ է թվում, բայց երբ որ ես նայում եմ 10 տարի, 20 տարի երկարությամբ, ես շատ ռեալ բաներ եմ, բաների մասին եմ խոսում, ժողովուրդ ջան։ Նենց որ համատացեք, Նիկոլան Կոտրելի և նրա թիմ շատ ուժեղ մաստեր կլաս նորից ցուցաբերեցին, ցուցադրեցին աշխարին, և աշխարը հիմա Հայաստանի կերպարով աշխարին ցուցադրում է, թե ոնց պտի լինի աշխարակարգը, բարեկեցիկությունը, ժողովրդավարությունը։ Սա նոր աշխարակարգ է, ժողովուրդ ջան։ Տեսեք, բոլորն են ասում, ամերիկացիք, Պուտինը ասեց, բոլորը գիտեն, որ աշխարը փոխվում է, նոր մոդել է գալիս։ Այս նոր մոդելի մասին էլ եմ խոսացել։ Գազ, նավթ, հեռանալու է, նոր էներգիա, Վոլֆրամի կարևորության մասին եմ խոսացել, եւ այլն Հայաստանի։ Նոր աշխարակարգ։ Այս նոր աշխարակարգում որոշ կոմպոնենտներ արդեն պարզ է, որ երկիրը որ դերակատարությունն է ստանում։ Ուկրաինայի առումով ասել եմ, Ուկրաինան շատ հզոր ուժեղ երկիր է դառնալու, կառուցելու են պատերազմից հետո մի քանի տարվա մեջ կառուցելու են, բայց Ուկրաինան լինելու է աշխարի բանակը։ Այն զորքը, որ հիմա կառուցում են այն բանակը Ուկրաինայում, այն զինվորը, որ հիմա պրակտիկայում արվում է, դա աշխարի ապագա զինվորն է։
աշխարհի երկրներին տարբեր թելադրելու են ուկրաինական զորքերով։ Դա նրա դերն է։ Հայաստանի դերը ժողովրդավարություն ուժեղ էներգիայի առումով շատ ուժեղ առաջընթաց եւ կիբեռնետիկայի, ասենք կոմպյուտերների ինչ-որ նոր բաների։ Հայաստանի դերակատարությունը ահռելի ուժեղ։ Հələ չեմ ասում այդ միացումը Ասիայի եւ Եվրոպայի, Հնդկաստան, Եվրոպա կապ։ Սա գծագրված է, ու այս մարդիկ, ովքեր ստեղ նստած են, թեկուզ Զելենսկին Ուկրաինան, սա պատահականություն չի, հասկանում եք, դրանք դերակատարություն ունեն։ Ճիշտ է, մենք աշխարհի հզորները չենք, որ թելադրենք, բայց այդ թելադրողների այդ նոր աշխարհակարգի մեջ մենք արդեն դերը մեր ընտրել ենք։ Ու սա չի կարող ուրիշ ձևով ընթանալ։ Սենց ցած ու վերև, լավ որ ունենք, վատ որ ունենք, հաղթանակ փոքրիկ պարտություն, փոքրիկ հաղթանակ, բայց դեպի վերև, կամաց-կամաց վերև, մի քանի տարի հետո արդեն որ նայենք այդ տարբերությունը տեսնելու ենք։ Միշտ շարժում կա, Ժորժ ջան։ Ոչ միտեղ սենց բան չկա, որ ամեն ինչ նորմալ լինի եւ սպասենք, տեսնենք ինչ է լինում, ասենք լավ, բան չկա, լավ է ամեն ինչ։ Հոլանդը, որ Հոլանդը, այստեղ շատ ամեն ինչ նորմալ է, այնուամենայնիվ ասում եմ լավ է։ Ստեղ էլ շարժում կա, որովհետև հոլանդացին հասկանում է, մի օր եթե նա ասենց նստի աթոռին, ասի ես հանգստանամ, բան չկանելու, աշխարհը կսպասի, ցանկ հասկանում է, որ դա ջախջախման է տանելու։ Վերջին մասով այս Մյունխենյան հանդիպման, ուրեմն Ժորժ ջան, ես բազմիցս խոսում եմ հայոց պատմության մասին։ Վարդան Մամիկոնյանից, Տիգրան Մեծից, թե համեմատություններ եմ անում, ինչ ա եղել այսօր, իմիջիայլոց այսօր Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն ա, եւ միաժամանակ գրքի օրն էր Հայաստանում։ Ուրեմն տեղադրեցի բանաստեղծություն, պարոդիա ա իհարկե, Թումանյանը 100 տարի առաջ, 110 տարի առաջ գրել ա այն։ Դա նույնպես, ինչպես խորենացու ողբերգությունը, նորից կարող եք մեկով մեկ sense վերցնել կարդալ, ոնց որ Սերժի Ռոբի տարիներ լինի։ Էլի ոսկե պաշտ հոգևորականներ, թալանչի կառավարիչներ եւ այլն եւ այլն։ Էսի սա մի հատ մի կողմ պատմության առումով պատմությունը գրվում է տարբեր բարձր կետերի եւ ցածր կետերի հետեւանքով։ Պարտությունը, պատերազմը ցածր կետեր, կոմիտը ցածր կետեր, հեղափոխությունը Հայաստանի բարձր կետեր։ Նոյեմբերի 9-ի թուղթը, որը ստորագրվեց, որը մենք շատերս կարծում ենք շատ վատ էր, պարզվեց, որ շատ լավ էր հիմա սիտուացիայի համար, հա, նոյեմբերի 9-ի թուղթն են հաց հուս տալիս, ու Ալիև ասում է, չէ, չէ, Ռուսաստանը ձեն չի անում, կրակն են ընկել։ Պրագայի հանդիպումը հաղթանակ էր, Բրյուսելյան հանդիպումը հաղթանակ էր, Մյունխենյան հանդիպումը մեծ հաղթանակ էր, որովհետև համալրեց այն մնացած հանդիպումները, ու պատմությունը տենց է գրվում։ Պրագայի հանդիպումից Մյունխենյան պատմություն մենք բան չենք լսելու։ Պատմության մեջ գրվում է, այսինչ էս ինչ թվին գնացին Պրագա, այս պայմանավորվեցին, այսինչ էս հաջորդ քայլը Մյունխենում էս եղավ։ Այդ դրա համար ես հասկանալով հանդերձ, թե ինչ մեծ օր էր երեկ, թե ինչեր եղավ եւ ինչ մեսեջներ աշխարհը, Ամերիկան, Եվրոպան աշխարհին թելադրեց, շատ ուրախ էի եւ նույնիսկ գնացել եմ քաղաք կնոջս հետ, գնացել ենք կարաոկե բար, մի քիչ երգել ենք, գնացել ենք դիսկո, մի քիչ պարել ենք, ուրախացել ենք, խմել ենք։ Սա իմ համար ուրախություն է, Ժորժ ջան, ես տեսնում եմ, ըզում եմ իմ ազգի, իմ ժողովրդի, իմ Հայաստան երկրի հաղթանակը եւ սա ինձ հաճույք է պարգևում։ Սա երեք մեծ օր է, Ժորժ ջան, սրա հետևանքները դեռ մենք կտեսնենք, կզգանք, բայց այդ վերելքի մասն էր, այդ կետներ դրա համար նշել կարելի է, այո, բայց աշխատանքը դեպի Մյունխենյան հանդիպում իհարկե ամիսներ արվել է։ Սա է կարևոր, որ հասկանալ Հայաստանի պատկան մարմինները, հələ մի հատ հետևեք, Արարատ Միրզոյան, Պապիկյան, Պապոյան, ընդդեղտը ում ուզում եք նայեք այդ նվիրյալներին, մի օր հանգիստ չունեն այդ մարդիկ, այ մարդ, այդքան աշխատանք, աշխատանք, սա
Մենակ ուղեղի աշխատանքը չէ, դու այդ էներգիան պետք է ունենաս, դու այդ հավեսը պետք է ունենաս, հայրենասիրությունը ունենաս, ու այս մարդիկ ունեն, այս թիմը, որ կազմավորվելա, մենք սա ունեցել ենք 100 տարի առաջ, ու ցեղասպանության ժամանակ, ուղղակի այդ ժամանակ գլխատեցին մեզ, հիշում եք, մենք ապրիլի 24-ը մենք նշում ենք ինչի համար, որովհետև այդ օրը ձերբակալվում են եւ որ ասում եմ հետևանքով սպանվում են մեր ինտելիգենտները, երկրի հզորները։ 100 տարի հետո, 105, մի քանի տարի հետո, որ ասում եմ 100 տարի հետո, մենք ստացել ենք այդ նույն հզորներին, վերադարձել են։ Թե հիմա ով որ մեկն է վերադարձել, ես չեմ կարա ձեզ կոնկրետ ասեմ, բայց այդ հզոր թիմը եկել է։ Ու այս անգամ հայ ժողովուրդը չթույլատրեց, որ գլխատեն նրանց, գլուխները ջարդեն քարերով կամ սպանեն, թեկուզ եւ փորձեցին Արարատին սպանեն։ Ու այդ թիմը հիմա աշխատանք է տանում, ու հայ ժողովուրդը կանգնած է նրանց մեջքին եւ կողքին։ Կոնկրետ իմ առումով ես, դուք գիտեք, ես միշտ եղել եմ պետականապետ մարդ, բայց մանավանդ Նիկոլ Անկոտրելուի ուժին գալու օրվանից կանգնած եմ եղել նրա կողքին, եւ միշտ էլ կանգնելու եմ նրա կողքին, ով կփորձի Հայաստանի հայիս կյանքը բարելավի։ Եվ երբեք չեմ հանդուրժի, եթե ինչ որ ուժեր փորձեն գլխատել մեր հզորներին։ Պատրաստ եմ անձամբ ամեն քայլի դիմեմ, ամեն քայլի, հոգեպես, ֆիզիկապես, մտովի, որպեսի դա տեղի չունենա։ Եվ ես մենակ չեմ, իմ նման կան հազարավոր, 10,000-ավոր, 100,000-ավորներ։ Նենց որ Հայաստանի ճանապարհը պայծառ է, եւ նրանք, ովքեր Հայաստանի հայի ապագան են կերտում, նույնպես շատ են եւ ուժեղ կանգնած են իրանց տեղերում։ Ուրեմն մի քիչ առաջ պատմեցի Պապիկյանի մասին, որի մասին չէին խոսում ոչ մեկ, որովհետև բոլոր ուշադրությունը Նիկոլ Անկոտրելի եւ Արարատ Միրզոյանի վրա էր։ Ուրեմն Սուրեն Պապիկյանը գնացել է Արաբական Միացյալ Էմիրատներ, մասնակցել է IDEX եւ NAVDEX 2023 ցուցահանդեսների շրջանակներում անցկացվող միջազգային համաժողովի ընթացքում հիմնականում պաշտպանության մարտահրավերների մասին են խոսացել, եւ սենց տեղերում ռազմական տիրույթներում է, որ ասում են, հոլանդերեն ասում են network, կապեր են հաստատում աշխարհի հզոր երկրները եւ այն փոքր երկրները, ովքեր ուզում են կախում ունենան ճիշտ առումով, լավ մտքով, այդ մեծ հզոր զենքի առումով, այդ մեծ հզոր երկրներից։ Ու սա հետաքրքիր տեսարան էր։ Ուրեմն Պապիկ, ես ես նկարը բերեք ձեզ ցուցադրեմ, որպեսզի ասեմ փաստագրենք մեր սիրելի Պապիկյանին։ Ուրեմն տեսնում եք, ստեղ կանգնած է, շուրջը կանգնած են ռազմական տիրույթի աշխարհի հզորները, իհարկե արաբական երկրներից ներկայացուցիչները ավելի շատ, բայց այստեղ հետևում արդեն տարբեր երկրների, ու ստեղ Պապիկյանս հանգիստ իր համար համես կանգնած է։ Ցավոք սրտի Պապիկյանի գործունեությունը մի փոքր չլուսաբանվեց այնպես, որ պետք է լիներ, որովհետև ասեցի, ստեղ ավելի կարևոր բաներ էին տեղի ունենում, բայց Պապիկյանը շատ ուժեղ գործունեություն է ծավալել։ Իհարկե ստեղ կարևոր է, որ նա այդ գործը որպես չինովնիկ, որպես ղեկավարության անդամ անի, եւ ոչ թե որպես ռազմական ինչ-որ գեներալ կամ ինչ-որ, այ դրա համար շատ կարեւոր է, որ սա հենց այդ պաշտոնը
անողը լինի ոչ ռազմական անձնավորություն եւ Պապիկյանը ոչ ռազմական անձնավորություն է։ Դա շատ լավ է։ Ժորժան, հիմա մի հատ այդ տարբեր թեմաներից խոսալուց, բոլորը հայամետ են, հայկական, հիմա մի հատ ուրիշ թեմա։ Ուրեմն Արգենտինայում գոյություն ունի հայկական ֆուտբոլային ակումբ, դրա մասին բազմիցս խոսացել եմ, Դեպորտիվո Արմենիո անունն է, եւ մենք շատ լավ գիտենք, որ Արգենտինայում հայ համայնքը ուժեղ է եւ ունենք այդ սպորտային ակումբը, որը շատ հայտնի է այդ երկրում, շատ լավ թիմ է։ Ուրեմն թիմի բանը փոխել են, ֆուտբոլային զգեստը խաղացողների փոխել են եւ միջև ասել է, թե ինչ են արել, բերեք ես ձեզ մի հատ ցուցադրեմ։ Ուրեմն սա թմի խաղացողների զգեստն է, այս շորով են խաղում։ Բոլոր նացիոնալ, ինտերնացիոնալ իրենց խաղերը արվում է այս շորով։ Հիմա պատկերացնում եք, մենք նույնիսկ մեր Հայաստանի հավաքականի շորը սենց հայկական չի ասել ասուղը, իրանք ավելի սփյուռքում, Արգենտինայում ավելի հայկական հոգով են առաջնորդվում, քան թե Հայաստանում։ Իհարկե լավ ու վատի բան չկա, բայց սա ողջունելի է, սա մի հատ հրաշք տեսարան է իմ համար։ Ես այսպիսի բաներից շատ ուրախանում եմ։ Իվարկյան, մի քանի թեմա կա, որ ես չեմ ուզում դրանք մոռանամ, պետք է նշել։ Ահա, ուրեմն գրառումներ շատ կատարվեցին 3 այդ Մյունշենյան հանդիպումից հետո։ Բոլոր կարևոր պաշտոններ գրավողները Եվրոպայում եւ Ամերիկայում անդրադարձան այդ հանդիպմանը եւ գրեթե բոլորը խոսում են Նիկոլ Փաշինյանի մասին։ Հասկանում եք, այդ մարդը Նիկոլ Անկոտրելին ընդունվում աստեղ, բացի նրանից նրան տեսնել որպես ռոլ մոդել, որպես իկոն, իրանց համար սա դա, իրանք հասկանում են, դա շատ յուրահատուկ մարդ է, շատ դեպի նրան ձգտում են այդ ուժերը, եւ ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Հելգա Շմիթը նույնպես տեղադրել էր նյութ Թվիտերյան իր էջում, որտեղ փոքր ձևով սենց ակնարկում էր ՕՍԵ-ի, այդ Մինսկի խումբի վերածննդի մասին։ Լսեք, Փաշինյանը միշտ հիմնվել է Մինսկի խումբի գործունեության վրա։ Ալիևը հելավ ասեց, այդ Մինսկի խումբը չի աշխատում, ջնջենք, հելնենք, մենք անենք, հելան արեցին իրանց ձևով։ Ռուսաստանը դա իհարկե թույլատրեց, որը անթույլատրելի էր։ Հիմա ասեք, նորից խոսվում է այդ խմբի մասին, որտեղ Ռուսաստանը արդեն դերակատարություն չի ունենալու, ստեղ արդեն տակը մնում է Ֆրանսիա, Ամերիկա, որը կար, եւ Ռուսաստանին կփոխանակեն։ Վստահ եմ ասում, ստեղ ժամանակը կգա, Ռուսաստանը արդեն գոյություն չունի աշխարհի հարցերը լուծելու մեջ, Հայաստանի գործունեությունը, Ռուսաստանի գործունեությունը արդեն չկա։ Ու սա շատ հետաքրքիր գրառում էր, որովհետեւ եթե Մինսկի խումբը վերածնվի, իհարկե նա կա, բայց չի աշխատում, եթե վերածնվի եւ հաստատվի, դա շատ օգտակար է լինելու Հայաստանի համար, որովհետև հնարավոր է, որ 3 ուժերն էլ, որ ովքեր այնտեղ լինեն, դե արդեն Ֆրանսիան, Ամերիկան, Հայամետեն, երրորդն էլ որ գա, 3-ն էլ լինեն Հայամետ։ Եվ ստեղ արդեն մատ է լինում Քոչվորստանը եւ մնացած Հայաստանի թշնամիները։ Կապրենք, կտեսնենք, ստեղ ինչ որ մի հատ պլան կա, որը դեռ հստակ չի, երբ որ ավելի շատ հստակ երևաց, ես դրա մասին անպայման կխոսամ եւ կլուսաբանենք միասին։
Բերեք այսքանով այս թեմաները սենց եզրափակենք, ես շատ թեմաներ ստեղ ունեմ այդ գրառումները, բան, բայց չեմ ուզում բոլորը սենց բերեք մի հատ էլ անենք ու կանցնեմ, կկարդամ մի հատ ինչ է գրում, եթե հարցեր կա գրեք, կկարդամ եւ կպատասխանեմ։ Net price-ը, ամենը դեպի խոսնակը, երեք նորից լավ գրառում էր արել։ Մյունխենում կայացած երակոմ քննարկման ընթացքում ԱՄՆ-ը պետքաղաքն ընդգծել է Լաչինի միջանցքով ազատ եւ բաց առևտրային ու մասնավոր անցման ապահովման անհրաժեշտությունը։ Ուրեմն, ստեղ խոսվում է Լաչինի միջանցքի մասին։ Կոնկրետ միջանցք համբարով ամեն ինչով։ Դրանից հետո ասում են նա նաեւ կոչի արել կողմերին բացել տրանսպորտային հաղորդագրության մյուս ուղիները։ Իսկ մյուս ուղիները Ադրբեջան Նախճեվան ուղու մասին է խոսքը, որում արդեն միջանցք բառը չկա։ Սա կոնկրետ, հասկանում եք, սրանք որոշ բաներ է, որ փաստագրվում աշխարհի ամենահզոր երկիրն է, սա ասում, աշխարհի թելադրիչն է, սա ասում։ Այստեղ մի մեծ բան է փոխվել, հենց այն փաստը, որ Ռուսաստանը արդեն չկա, այստեղ փոխվել է, Ամերիկան ասի չա նորից։ Ռուսաստանը փորձում էր մինչև ամսի 24-ը փետրվարի գոնե Բախմուտը գրավեր Ուկրաինայում։ Բախմուտը մի ոչ շատ կարևոր քաղաք, որպես քաղաք, բայց անցումային շատ կարևոր կետ, վերևից ներքև, Բելարուսից ներքև դեպի Դոնբաս եւ նույնիսկ Կրիմ եւ այլն եւ այլն։ Երկու ամիսա տասնյակներ հազարավոր զոհեր ա տվել Ռուսաստանը, ինձ զենքում զինամթեր կա բերել լցրել ատեղ, որ Բախմուտը գրավի, չի կարողանում գրավի, մտել ա քաղաք, լիովին չի կարողանում գրավի, ընկելա ծուղակ ու ջարդվում են։ Պլենինգը պլանավորում է այնպես էր, որ միջև ամսի 24-ը, փետրվարի 24-ին ուղիղ 1 տարի ա Ռուսաստանը մտել ա Ուկրաինա, փորձելու էր գոնե մի փոքրիկ հաղթանակ ցուցադրել իր ժողովրդին։ Չի հաջողելու, մնացել է 5 օր։ Ուկրաինացիները ահռելի չափերի զենքեր են ստանում։ Օֆենսիվա, այսինքն հակահարվածը դեռ չկա, տեղի կունենա մարտին։ Այնտեղ, որտեղ ես ապրում եմ, Խրոնինգեն քաղաքում, այստեղից մոտավորապես ժամ ու կես հեռավորության վրա մեքենայով, ոնդեղ 200 կիլոմետրի մասին է խոսքը, գտնվում է Բրեմեն քաղաքը։ Բրեմենի վերևում ծովին, հյուսիսային ծովի ափին, ուր գտնվում է Բրեմեր հավենը, Բրեմենի նավահանգիստը։ Ամերիկայի զենքերը բերվել են Բրեմենի նավահանգիստ։ Անծայրացիր, այնքան զենք է եկել, հիմնականում տանկեր։ Այնքան զենք ա եկել, որ ես ուղղակի զարհուրում եմ այդ պատկերացումից, թե այդ զենքերը ինչեր կարող են անել այնտեղ։ Այդ զենքերը բոլորը նախատեսված է Ուկրաինայի համար։ Օֆենսիվ ա լինելու մարտին, հարձակվելու են ուկրաինացիք, հակահարձակում են անելու եւ փորձելու են իշնեն միջև Կրիմ մտնեն։ Տանկերը, որոնք ստեղ եկել են, գերմանական տանկերը, դե ստեղ արդեն կային Լեոպարդները։ Ամերիկյան տանկերը նույնպես, որոնք եկել են, սրանք հատուկ նշանակություն ունեն։ Լսեք, տարբեր նշանակության տանկեր կան։ Տանկեր կան, որ ասենք ուրիշ տանկերի են ոչնչացնում։ Դրա համար է սարքված, ամեն ինչը մեջ արված է, որ ուրիշ տանկերին կարողանա ոչնչացնի։ Տանկեր կան, որ արագ են, ասենք ինչ-որ պոզիցիաներ գրավելու համար է հիմնականում, տարբեր նշանակություններով։ Այս տանկերը, որոնք հիմա գալիս են, ռուսական տանկերը ոչնչացնելու ունակություն ունեն։ Հատուկ սարքած է ռուսական տանկերը ոչնչացնելու։ Ռուսական տանկը հավասարել 3-ից 4 ուկրաինական տանկի, այսինքն 1 տանկը ոչնչացնում էր 4 ուկրաինական կամ 4 ուկրաինականը 1 ռուսական։ 1 ամերիկյան էս տանկերը կամ Լեոպարդները էս գերմանական 4-ից 5 ռուսական տանկ կարող են ոչնչացնել։ Ու այս նավահանգստում արդեն տեղ չկա, այնքան է տանկերից բերել լցրել են։ Ուղարկվում է Ուկրաինաստեղից։ Ռուսաստանին սեղմելու են,
Ամերիկան, Եվրոպան չեն թույլատրում Ուկրաինային սեղան նստել Պուտինի հետ, Զելենսկին թույլ չեն տալիս, այսինքն քննարկում չի լինելու խաղաղության, հստակ ասել են Ուկրաինան կմաքրես ներառյալ Կրիմը, կնստենք խոսանք, բայց այդ ժամանակ արդեն խոսքը գնալու է ռուսական հողերի մասին, հասկանում եք ինչա կատարում։ Ստեղ սենց են մտածում, երբ որ Ռուսաստանի հողի մեջ մտնի Ուկրաինան, այդ ժամանակ արդեն սեղանին կնստեն, արդեն առուվաճարքի բան կլինի անելու, հիմա չկա, հիմա մենակ ռուսը կշահի, եթե գնանք նստենք խոսանք։ Այսինքն այս պատերազմը շարունակվելու է, սրան վերջ չկա, այնքան է շարունակվելու, մինչև մաշի Ռուսաստանը։ Այս Եվրոպան և Ամերիկան, տեսեք, ստեղ ոչ մի զենք չի գնում, ոչ մի եվրոպացի զորք, ոչ մի ՆԱՏՕ-ի զորք չի զոհվում։ Այո, կան այնտեղ անգլիական ինչ-որ զինվորներ, ինչ-որ եվրոպական զինվորներ, բոլորը որպես ոչ վճարվող անձնավորություն գնացը մտել են Ուկրաինայի զոնքի մեջ, գրացվել են և կռվում են, բայց ստեղ ՆԱՏՕ-ի մասնակցությունը ընդհանրապես չկա և չի է լինելու, դրա կարիքը չկա, Ռուսաստանը արդեն սպառվել է, այսինքն այդ Մինսկի խմբի պատմությունը, որ ռուսակը Ռուսաստանը մեջներ, դա արդեն էական չի, ուրիշ երրորդի կգտնեն հավասարակշռությունը պահելու համար։ Իսկ Ռուսաստանին դրդելը Եվրոպայի և Ամերիկայի, մանավանդ Ամերիկայի կողմից ունի մեկ և մեկ միայն և մեկ միտում, դա նաեա, որ ամեն ինչ անեն, որ Ռուսաստանը ատոմային զենք կիրառի, թեկուզ տակտիկական, այսինքն չխփի գետնին, օդում ինչ-որ բան տրակացնի, որ հունից անի ինչ-որ բան, ատոմային զենքի կիրառման են տանում Ռուսաստանին։ Երբ դա տեղի ունեցավ, ՄԱԿ-ի խորհրդից, անվտանգության և մնացած խորհուրդներից կհանեն Ռուսաստանին, ու աշխարհը բառացի ձևով կկանգնի Ռուսաստանի դիմաց, ու այդ ժամանակ արդեն կվերջանա պատերազմը, ցանկացած պատերազմը վերջանա, կապրենք, կտեսնենք, այդ մեծ աշխարհի աշխարհաքաղաքական հարցերով պետք չի շատ զբաղվել, այդտեղ մեր գործունեությունը կամ մեր ճնշում գործադրելու ունակությունը ոչ մի բան չի նշանակում, դրանով ավել լավ է զբաղվենք մեր Հայաստանով, Հայաստանի հարևաններով, սփյուռքով և այլն և այլն, դա ամենահարմար բանն է մեր համար։ Մի հատ լավ նորություն էլ ասեմ, ժորժ ջան, ու ասեմ ձեր գրասներին, հիշում եք մի քանի ժամանակ առաջ մեր հայրենակիցը Կարապետ անունով Թուրքիայից մեսեջեր տեղադրել, ես տեղադրեցի մեջում, որ դուրսն էին մնացել և կարիք ունեին օգնության և ցանկանում էին վերադառնային Հայաստան։ Ուրեմն կարճ կապեմ, վերջնականապես հաջողվեց կապ ստեղծել Կարապետի ընտանիքի հետ և կապ ես նորից կապ ունեի, կապ էր ստեղծել իմ հետ Սփյուռքի հանձնաժողովի անդամներից մեկը և հիմա փորձում ենք միասին այդ ընտանիքին ինչ-որ օգնություն ցուցաբերենք, որ գոնե փաստաթղթերը լինի և կարողանան Հայաստան գնալ։ Ուրեմն հայրը տարիքով մեծ, մայրը հիվանդ է եղել, միջև հիմա կախ ու կախվածություն ունի դեղորայքից և այլն և այլն, շենքը, որտեղ ապրում էին Թուրքիայում, իմիջիայլով Սիրիայից են փախել Թուրքիա, Թուրքիայում դժբախտություն, երկրաշարժ, շենքը քանդվել է և մնացել է փլատակների տակ, ամեն ինչ ինչ-որ ունեին։ Մարդու հետ խոսում եմ, ընտանիքի հայր տարիքով մարդու հետ խոսացի այսօր, անհանգստանում, ասում է շենքի տակ են մնացել իմ բոլոր հայկական գրքերը, ասում ուզում եմ երբ հանեն գրքերս հետը ստանեմ Հայաստան, հասկանում եք հայկական այդ հոգին, հայկական գրքեր, բան ասենք այդ աշխարհով են մարդիկ ապրում, նրանց օգնել պետք և ես իմ կողմից ամեն ինչ փորձում եմ անեմ, որ ինչ-որ բանով օգտակար լինեմ և շատ շնորհակալ եմ Սփյուռքի գործակատարին և գրասենյակին, որոնք կապի դուրս եկան իմ հետ, որպեսզի ես ընտանիքին կարողանանք օգնենք։ Բերեք հիմա կարդամ ձեր գրասները, ժորժ ջան, իվարքյան ստեղից նայեմ,
Վիգեն ասմարի սենց ան ասեմ, էդ վինջան իմ տեղեկություններով Մյունխենի մեջ աշխարհը պարզեց, որ կանգնած է ժողովրդական երկների կողքին ու դեմ է Պուտլերի ստրուկներին։ Վիգեն ջան, դա շատ հստակ էր, սա հստակ մեսեջ էր, դրա համար ասում եմ, այս հանդիպումներից ամենակարևորագույնը գրեթե սա էր, որովհետև ամփոփեցին բոլոր այդ հանդիպումները, և սա մեսեջ էր աշխարհին, Հայաստանի օրինակով, բայց այո, ժողովրդավարությունը 3 չէ առաջի օրը այդ ընթացքում աշխարհին պարզ դարձրեցին։ Սուրեն Բաղրամյան ասում է, աչքի մասին հարցնելու փոխարեն մտեք նայեք ինքը ինչով է զբաղված ու այդ հարցի պատասխանը պարզ կդառնա։ Շնորհակալ եմ Սուրեն ջան։ Հետո Ժորժ ջան, ես միշտ լավ եմ, նույնիսկ եթե վատ եմ, էլի լավ եմ, մնաց որ հանգիստ եղեք, իմ մոտ ամեն ինչ նորմալ է, ես չեմ նեղվում ընդհանրապես ոչ մի բանից, էքստրեմալ սպորտներով եմ զբաղվում, եմ որ ասման շաբաթվա մեջ տղու գործունեություն ա, ծեծում եմ մարդկանց, ինձ են ծեծում, զբաղվում ենք էլի։ Ով իր կնոջից չի վախենում, ուրեմն ղզիկ է, Գևորգն ասում։ Չէ, Գևորգ ջան, կնոջից վախենալ պետք չի, կինն էլ տղամարդուց չպետք վախենա, մեր բանի մեջ, կուլտուրայի մեջ այտենց մի քիչ է տարբերությունը, կին տղամարդ շատ է, բայց այդ տարբերությունը մենք ուրիշ հարցերում պետք է ման գանք, որ այո, կա տարբերություն տղամարդի և կնոջ մեջ, երկու տարբեր էակներ են, բայց օրենքի շրջանակներում երկուսն էլ հավասար են, մտքի առումով նույնը, ես և իմ կինը, եթե ցանկացած բնագավառում, ասենք խորհրդակցում ենք իրար հետ, սահմանափակում չկա, որ ասեմ կինը չի հասկանում կամ ինքը ասի մարդը չի հասկանում, չնայած բաներ կա, որ ես չեմ հասկանում, ասենք խանութը գնալ 5 ժամ մի հատ շալվար առնել, ես չեմ հասկանում, բայց գլուխս ցած հետը գնում եմ, ես որ ցես լայֆ եմ անում, ժամանակ կա, ինքը չի հասկանում, ասում եմ ինչ ես խոսում, ժամով 2 ժամ, բայց սուսիկ-փուսիկ նստած մի հատ էլ չայ ա բերում, այդ կյանքը դա է, որ ասում ա տալ առնել իրար հետ, գոյատևում ենք էլի, դիմանում ենք։ Բելլա Բելստայն ասում է, Էդվին, այս պատերազմը տևելու է 4 տարի, ինչքան տևել է հայրենական մեծ պատերազմը։ Բելլա ջան, ճիշտ ասած, ես չգիտեմ պատերազմը ինչքան կտևի, բայց որոշ կետեր կա, այ օրինակ այդ Ուկրաինայի օֆենսիվը, այդ Ռուսաստանում, որ այս տարի շատ մեծ հավանականություն կա, որ հեղաշրջում կլինի ինչ-որ ռազմական, դա վել էտի արդեն հաստատ է, բայց թե ինչ կլինի, ինչքան կտևի, ես չգիտեմ, բայց եթե դու ասում ես երևի ինչ-որ բան գիտես, դեմ չեմ, թող տևի 4 տարի, կարևորը իմ համար գիտես ինչ ա Բելլա ջան, որ այդ ընթացքում, այդ պատերազմը, ես այն սկզբում էլ ասում եմ, ինչքան ժամանակ պատերազմը տևում է, այդքան ժամանակ Հայաստանը ժամանակ է շահում, ռուսը գլուխ ժամանակ չունի, գլուխը քորի, մի հատ գնա Հայաստան խառնի, հասկանում եք, թող իրար ուտեն, ճիշտ ասած ես դեմ եմ պատերազմի, սխալ չհասկանաք ինձ, բայց եթե իմ երկիրը ժամանակ է շահում, հզորանում է, ուժեղանում է, որպեսզի ապագայում Իրան հանգարց չնեղացնեն, ես համաձայն եմ, թող 10 տարի տևի այդ պատերազմը, ուղղակի մյուս մասով դեմ եմ, որ մարդիկ են մահանում, բան պատերազմը ճիշտ բան չի։ Վերջը միջուկային զենք է ստիպված օգտագործելու ռուսը, Գևորը պատասխանում չի կարող զգուշացրել են, որ նման դեպքում ղեկավարին անձամբ կոչնչացնեն։ Ժորժ ջան, ատոմային զենք օգտագործելը դա համայն մարդկության համար վատ է, այսինքն հենց սրա մեջ է իմաստությունը, որ
չի կարելի օգտագործել։ Եթե ուզում ես, որ համայն մարդկությունը քո դեմ կանգնի, կարող ես օգտագործես։ Հեսեք մեկ անգամ օգտագործվել այդ զենքը։ Մեկ անգամ մարսել են, որովհետև համայն մարդկությունը կանգնած էր նրանց կողքին, այն որ ասում է աշխարհի պատերազմեր ընդունվեց, երկրորդ անգամ չեն ընդունելու դա։ Բացի դրանից, սրա մասին էլ ենք խոսացել, ինչ որ բաներ ասել եմ, մոլորակի վրա մենք մենակ չենք։ Կան ցիվիլիզացիաներ, մեզնից շատ ավելի զարգացած, շատ ավելի խաղաղ, ասենց ասեմ, որոնք չեն հանդուրժելու, որ մենք այս մոլորակի վրա նորից այդպիսի մի բան անենք։ Մոլորակի տակացումը, որը արագ տեմպերով եղավ հիմա, եւ այս խնդիրները ստեղծվում է կամաց-կամաց ջրի պակաս, մի խոսքով, դա սկսվել է հենց այդ Հիրոշիմա Նագասակի այդ պայթյունից, օզոնի այդ վերնախավը, որ խախտեցինք, արագացավ այդ պրոցեսը։ Մի խոսքով, սա ատոմային զենք օգտագործելը, դա շատ քիչ հավանականություն ունի, որ տեղի կունենա, բայց նորից եմ ասում, ամերիկան եւ ամերիկան մանավան դրդում են Ռուսաստանին, որ այդ էշք հայլին գնա։ Դրդեցին, որ մտնի Ուկրաինա, դրդեցին, որ գնա միջև Կիև, այդ դրդում են, հասկանում եք։ Այն էլ այդ մեծ-մեծ խոսալով բանով, ասենք այդ իրանց հին ձևերով ուզում են անեն, բայց չի ստացվում, չի էլ ստացվի։ Վարդուին ասում է, Էդվին ջան, բարև իր կնոջը, Աստված օրհնի ընտանիքիդ, ապրես Վարդուի ջան, կբարևեմ։ Ժորժ ջան, ես բոլորիդ բարի երեկո եմ ցանկանում։ Բերեք այսքանով եզրափակենք այս եթերը։ Ես գալիք շաբաթվա ընթացքում կփորձեմ նորից եթեր անեմ։ Իհարկե աշխատանքի առումով հիմա ես շատ խառն եմ։ Ուրեմն Հոլանդիայում տեղի են ունենում մարզպետարանի ընտրությունները, եւ մեր մոտ մարզպետարանի ընտրվողները ընտրում են մեր սենատը երկրի, ասենք շատ կարեւոր է։ Եվ նույնպես տեղի են ունենում վաթերսխապ ընտրությունները, ջրի կառավարական ընտրություններն է, սա չկա Հայաստանում, սա ունիկալ է հոլանդական, եւ մեր կազմակերպության կողմից աշխատավորների ես Խրոնինգեն նահանգի կառավարիչը եւ կազմակերպող ընտրությունների դա ես եմ, անձամբ ես եմ սա կառավարում, եւ շաբաթական մինիմալ 50-55 ժամ այդ գործով հիմա զբաղված եմ մինչեւ մարտի 15-ը։ 15-ին կլինեն ընտրությունները, դրանից հետո ավելի շատ ժամանակ ունենամ եւ կփորձեմ ավելի շատ այս եթերները անեմ։ Քաղաքական ուժերի հետ եմ կապի մեջ, 19 ուժեր են ստեղ մասնակցում, որից 17-ի հետ ուղիղ կապի մեջ եմ, այն երկուսը մի քիչ ուրիշ կարգավիճակ ունեն, ավելի ռասիստական բան կապի մեջ չեմ, բայց շատ ինտենսիվ է օրերս, դրա համար քիչ եմ ավելի շատ սենց եթերներ անում, կցանկանայի ամեն օր անեի, բայց չի ստացվի հլը որ։ Ես բոլորի ցանկանում եմ բարի օր, բարի գիշեր, թող որ Սուրբ Հոգին ձեր հետ լինի, ձեր մեջ լինի, թող որ ձեզ առաջնորդի, թող որ ուրախ լինենք, Ժորժ ջան, ուրախ մարդը երկու մարդու հաշն տեղ է գրանում, են ասած հոլանդացին է, չէ, ասում է, խվարսյուտմենց տելտ ֆոր թվեյ, զգուշացված մարդը երկու մարդու տեղ է, ես հայկական վերսիան ասեմ, ուրախ մարդը երկու մարդ է, եղեք ավելի շատ մարդ, ավելի ուժեղ մարդ, եղեք ուրախ, սիրում հարգում եմ ձեզ, մնացեք բարով։